Շնորհակալ եմ։ Տիկին Հունանյան, իհարկե, ձեր կենսագրության մեջ կարծես թե բաց էր թողնված այն հատվածը, որ դուք եղել եք Երևան քաղաքի ավագանի, եւ դա հենց այն ժամանակահատվածն էր, երբ COVID-ի համավարակն էր, եւ ես ուղղակի չեմ կարող չհիշել այն դեպքերը, երբ դուք շաբաթներ շարունակ, այո, ձեր նշած սերն ու հոգատարությունն էիք ցուցաբերում մահամերձ վիճակում գտնվող հիվանդներին, եւ ձեր որդուն բերում էին, որպեսզի ուղղակի կարողանար տեսնել ձեզ հեռվից հեռու, պատուհանից, ներքևից, վերևից իր մորը, ով որ բուժ աշխատող էր եւ հիմա կարծես թե այստեղ հեգնում են։ Եւ վերջի վերջո ուղղակի չեմ կարող չանդրադառնալ տիկին Կյուրեղյանին եւ նշել վերջին տասնամյակների այն անձանց հարյուրավոր, ում մենք տեսել ենք, ովքեր ունեցել են պետական հաստատության դիպլոմներ եւ ոչ միայն պետական հաստատությունների, այլ նաեւ մի շարք առաջատար միջազգային բուհերի, ովքեր եղել են ուղղակի տմարդի։ Մարդիկ, ովքեր եղել են ոչ միայն տմարդի, այլ նաև քանդել են այն բուժ հաստատությունների կարևորագույն գործերը, որոնք պետք է լինեին հենքային, առողջապահություն, բուժ հաստատություններ եւ այլն։ Տիկին Հունանյան, ես ողջունում եմ ձեզ, ձեր թեկնածությունը եւ վստահ եմ, որ ձեր փորձը եւ մարդկային որակները խիստ բավարար են, որպեսզի դուք կարողանաք դրական արդյունք ցուցաբերել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։